Պարոն Վարդյան, ձեր կողմից նշված հարցի հետ կապված 98-րդ հոդվածի երկրորդ մասի նախատեսված լուծումների հետ կապված եւ մեր ռուս գործընկերների հետ աշխատանքի հետ կապված նախ նշեմ, որ մեր ռուս գործընկերների հետ քննարկումներ իրականացվել են բավական երկարաժամկետ։ Եվ դեռևս մեկ ամիսներ առաջ մենք մեր առաջարկը փոխանցել ենք մեր ռուս գործընկերներին, որը հիմնվում է հենց 97-րդ հոդվածի երկրորդ մասի տրամաբանության վրա, եւ սպասում ենք արձագանքին մեր ռուս գործընկերներից այդ առաջարկի, եւ կարծում ենք այն մտահոգությունները, որ կարող են հավանական լինել, դրանք բոլորը կարելի է կարգավորել եւ լուծել այս տրամաբանության մեջ շատ հեշտ եւ շատ ճիշտ ձևակերպմամբ, եւ նաեւ նշեմ, որ նմանատիպ փորձ մենք ունենք արդեն իսկ այդ նույն հոդվածի հիման վրա մեկ այլ ԱԽ երկրի հետ կնքելու համաձայնագիր, Միացյալ Նահանգների մասին է խոսքը, եւ քանի որ կանոնադրությունը նման հնարավորություն նախատեսում է, կարծում եմ այդ կարելի է օգտագործել, որովհետեւ այդ հոդվածը շատ հստակ այդ հնարավորությունը տալիս է։ Չնայած որ մենք կրկին անգամ վերահաստատում ենք, որ մեր կատարված քայլը, թե իրավազորության ճանաչումը եւ թե վավերացումը մի նպատակ ունի, մի հստակ նպատակ ունի այս պարագայում Ադրբեջանի կողմից կատարվող հանցագործությունները զսպելուն, կանխարգելելուն եւ կատարվածները համար պատասխանատվության ենթարկելու պրոցես նախաձեռնելու համար։